21-ի հետ կապված սահմանադրական կարգի տապալման գործով դատավարությունը դեռ շարունակվում է։ Սա այն պարագայում, երբ իշխանություններն ասում էին, որ ամեն ինչ պետք է անեն մարտի 1-ը բացահայտվի։ Դուք ինչպես եք գնահատում այդ դատավարական գործընթացը եւ ի վերջո երբ հասնեն արդյունքների։ Նայեք, հերթական անգամ տապալած եւ զախողած թեմաներից է, որևէ քրեական գործի, որը դատանում է, ես որևէ ձեռք չեմ անդրադառնում, բայց մի շատ կարևոր բան կասեմ։ Դատանում քննվում է զուտ միայն սահմանադրական կարգի տապալման մասով քրեական գործ։ 10 զոհերի, մարտի 1-ի 10 զոհերի սպանությունների իրագործողներին բացահայտել են, թե ոչ, ովքեր են այդ մարդկանց սպանել, ինչպես են այդ մարդիկ զոհվել, այդ մասով կա բացահայտում, թե մարդի 1-ը նաև դա է, որ ասեն մարդի 1-ը բացահայտել, թե մարդի 1-ը մի տեղ ունեցել խաղաղ ցուցարարների դեմ ուժի իրարում, որի արդյունքում մարդիկ են զոհվել։ Հիմա այդ զոհված մարդկանց այդ սպանությունների դեպքերը բացահայտված են, թե ոչ, ցավով բոլորի մոտ տպավորություն էր, որ իշխանապողություն լինի, մարտի 1-ը կբացահայտվի, բայց տեսակ, որ իշխանապողություն եղավ եւ սպանությունները հետ կապված մենք չգիտենք ովքեր են այդ արոնայությունը իրականացնողները։ Հույս էլ չկա, որ ինչ որ բան է։ Հույս միշտ էլ կա, հույս միշտ էլ կա, բայց հերթական ձախողումն է իշխանության, որ հերթական խոստումը կյանքի չի կոչվում։ Հերթական խոստումը, տեսեք, քնչականն է իրանց ձեռքին, հատուկ քնչական ծառայությունն է իրանց ձեռքին, ԱԱԾ-ն է, բոլոր մարմիններն են, բայց 10 զոհերին ովքեր սպանեց, այդ մարդկանց ով սպանեց, որ միայն փողտալով չէր այդ մարդկանց ընտանիքները, փողը դնում դավեսով, վերջած խոսակցություն չկա ուզում, այլ ոչ ոք չի ասում, բա ով ա սպանել, այդ հարցը ինչու չի տրվում, ով ա սպանել, այդ հարցն է ինձ հետ, ով ա սպանել։ Դե չէ, պարզ է, որ մարտի 1-ը որ տեղի ա ունեցել, դրա թիվ 1 պատասխանատուն օրվա իշխանությունն է, դանգի բոլորը գիտեն այն ժամանակին, հիմա այլ դինին, բայց սպանությունը նոր ա իրականացրել, ում հրամանով ա իրականացրել, սրա մասին կա պատասխան, կա քննության արդյունք, էսա։ Պան Մարության, 13 տարի անց Նիկոլ Փաշինյանը այսօր նորից հանրահավաքի և երթի է հրավիրում, սա այն ֆոնին, երբ ներքաղաքական իրավիճակը լարված է և մարդիկ պնդում են, որ Նիկոլ Փաշինյանը երկրորդ մարտի 1-ն է ուզում, այսինքն այսպես նաև մարտի 1-ը երթը միշտ է եղել, այնպես չէ, որ նոր առաջին անգամ է, բայց քանի որ հիմա երկրում այլ իրավիճակ է, բացի մարտի 1-ի զոհերին հարգանքի դուրս մատուցել, ինչ որ մենք հիմա անում ենք, նա պետք է Նիկոլ Փաշինյանը զբաղվի գլխավոր շտաբի խնդրով, հանգուցալուցի ճգնաժամը, քաղաքական ճգնաժամը հանգուցալուցի, արագ արտահերտություններ կազմակերպի, իրավիճակը ներկայացնի, խորհրդանը ցրվի, կարևոր հարցեր կան, որոնք որ չեն լուծվում, այդ դրա համար ասում են նոր մարտի 1-ը ուզում, այսինքն եթե որ այս պրկված վիճակը որևէ ձևով թուլացնելու քայլեր չեն իրականացնում, մարդիկ ասում են, լավ, բայց ի՞նչ եք ուզում, ուզում եք իրեն բախումներ լինեն, նոր զոհեր լինեն, ի՞նչ եք ուզում, հիմա ամեն ինչ պետք է իր մասով ինչ հնարավոր է անի, որ դա տեղի չունենա։ Հուսավոր Հայաստանը իր կողմից ինչ որ հնարավոր է արել է եւ անելու է, որ Հայաստանում այլևս երբեք մարդի 1-ը չլինի, որ բոլոր պրոցեսները տեղափոխվեն քաղաքական հուն, քաղաքական խողովակներ եւ քաղաքական խողովակները այդ խնդիրները արագ լուծեն։ Դուք Facebook-ից երևի արդեն տեղյակ կլինեք, որ խոսում է վարչական լծակներ օգտագործելու մասին, նույնիսկ ձայնագրություններ եւ հայտարարություն դիտեմ ինչ բարերով ասեմ, ես ուղղակի ամաչում եմ իշխանություն, որ ամբողջ իր քաղաքական կենսագրությունը կերտել է նման ձայնագրություններ անելով եւ ցույց տալով, որ ՀՀԿ-ն իր ձևով է մարդկանց փողով վարչական ռեսուրսով բերում հանրահավաքների, հիմա նույնը ինքնանում ավելի ամբարտավան, ավելի լկտի ձև, ուղղակի դատապարտում եմ եւ բոլորին կոչում անում որևէ վարչական ռեսուրսի չտրվել եւ զոհերի հարգանքի տուրքը չմատուցել վարչական ռեսուրսի շրջանակներում ձևավորված երթով կամ ցույցով։ Սա խոսում է այն մասին, որ Փաշինյանը բավարար թվով աջակիցներ չունի եւ նա արդեն դիմում է վարչական լծակների օգտագործմանը։ Փաշինյանը ունի աջակիցներ, բայց ինչ անգամ բավարար թվով, չոր թվով։ Ակնհայտ է, որ Փաշինյանը այլևս մեծամասնության ներկայացուցիչը չի Հայաստանում։ Նա այլևս կորցել է մեծամասնության ներկայացուցիչը լինելու իր շանսը, որտեղ մսխել է շանսը։ Նա քաղաքական մի հոսանքի ղեկավար է, ցանկացած քաղաքական հոսանք ունի աջակիցներ, նա լուսավոր Հայաստանն ունի, Պարգավաճ Հայաստանն ունի,
դաշնակցումն է, բոլորն ունեն աջակիցներ, չէ՞։ Փաշինյանն էլ այդպես, ինչ որ աջակիցներ ունեցող ուժի ղեկավարա։ Շատ քիչ ընտրությունները ցույց կտա, դրա համար պետք է կազմակերպեն ընտրությունը։ Դուք առաջարկում եք այնուամենայնիվ գնալ արտահերտ ընտրությունների, անկախ նրանից, որ վարչապետը Նիկոլ Փաշինյանն է, որովհետև կարծում եք, որ երկիրը այն իրավիճակում է, որ դրան այլ ընտրանք լինել չի կարող։ Տեսակետներ կան, որ ոչ, դա անընդունելի է, Փաշինյանի օրոք չգնա։ Ես բոլորի կարծիքն եմ հարգում եմ, ուղղակի բոլոր նրանք, ովքեր կվիճեցնեն իմ առաջարկությունը, առ այն, որ եթե վարչապետ Փաշինյանը գլխավոր շտաբի պետի ազատման հրամանը ետ վերադառնա, ետ կանչի նախագահականից, այսինքն գնա կոնստրուկտիվ ճանապարհով, բանակի հետ իր հակադրությունը դադարեցնի, այս հայտարարված պատերազմը բանակի եւ նախագահականի դեմ դադարեցնի, մենք պատրաստ ենք ստորագրել հուշագիր, որը կտանի արտահերտ ընտրությունը։ Որևէ ուժ, որը կվիճեցնի այդ պրոցեսը, կլինի հետագա արունահեղության, բախումների թիմեք պատասխանատու։ Բայց դուք օրինակ երբ որ նման առաջարկ արել եք, դուք մտածել եք, այսպես ասած, հույսեր կապել եք, որ իշխանությունները այդ քայլին կգնան, այսինքն կհամաձայնեն։ Այո, ինչև որ ես իշխանությունը ասում է, որ ընդդիմությունը խանգարում է, որ անենք արտահերտ ընտրություն, ինչը սուտ է բնականաբար, հա։ Բայց հիմա ընդդիմությունը բոլոր իշխանության պատրվակները պետք է վերացնի, որ որևէ առիթ պատրվակ չունենա արդարացնելու երկրին այս վիճակում պահելու համար։ Եթե Փաշինյանը ձեր առաջարկը չի ընդունում, ի՞նչ է նշանակում։ Ի՞նչ հետևություններ անել։ Այն ինչ որ այսօր կա։ Այսինքն, նայեք, այն ինչ որ ունենք, ունենք, չէ՞։ Սա վատ վիճակ է։ Մա բան ենք առաջարկել, որը կարող է վիճակը փոխել դեպի լավը։ Կընդունվի այդ առաջարկը, ուրեմն լավ կգնանք առաջ։ Չի ընդունվի, ուրեմն այս պատային վիճակում է, որի ամբողջ պատասխանատվությունը բնականաբար կրում է վարչապետ Փաշինյանը, եւ նրա ղեկավարած ուժը իր բոլոր պատգամավորներով հետևում է։ Մենք տեսնում ենք, որ իշխանությունը ոչ միայն բանակի հրամանատարության դեմ է խոսում, այլև արդեն նախագահի գործողություններում կամայականություն են նկատում, պարոն Մարության, եւ նույնիսկ խոսում են, որ դա կտանի պետականությանը դեմ գործողությունների, եւ դրա համար պետք է նրա պաշտոնանկության մասին մտածել։ Ես ասել եմ, թող փորձեն, նրանք ձայն չունեն այդքան, իզու օթ են տատանում, բայց կամայականության եւ պետականության դեմ գործանելու առումով կարող եմ ասել, հիմա Փաշինյանը առաջին տեղում է կամայականությունների եւ պետականության դեմ գործելու իմաստով։ Քննարկման առաջ դուք նախագահի գործողություններում ճիշտ ենք հասկանում, որ այդպես նախագահն օգտվել է իր սահմանադրական իրավունքից, իր սահմանադրական լիազորությունից։ Լուսագարից, որ եթե մի դեպքում մի հատ դրվագով նախագահն իր սահմանադրական իրավունքից օգտվել է, ապա Փաշինյանը եւ նրա քաղաքական միավորը սկսում է ասել, որ նախագահ հակասահմանադրական գործողություններ անում, նրան պիտի պաշտոնանք անեն, հիշում են, որ նա երկխաղացի է եղել, հիշում են, որ ես ինչ հայտարարագիր չի ներկայացրել, բայց ինչև է դա ստորագրում էր, ամեն ինչ նորմալ է։ Այսինքն երբ իրենց բան ապսուրդի սովորական ժանրից է։